Ես դիմելու եմ մեր գործընկերներին Բարգավաճ Հայաստան կուսակցությունից։ Ուրեմն հարգելի գործընկերներ, չի աշխատելու այդ մեխանիզմը ու չի կարա տենց լինի, որ մենք գանք ստեղ ինչ-որ բաներ խոսենք, պայմանավորվենք, որ պետք է խոսենք միայն օրենքներից, պարլամենտարիզմից եւ այլ, հետո դուրս գանք այս դահլիճից, ֆիլմեր սարքենք եւ նա ֆիլմերը հələ հասկանալի է, բան չունեմ ասելու, ինչ որ ձեւով պետք է բացատրել որոշ падգամավորների այս դահլիճում լինելը, բայց եւ հանդերձ գրել ստատուսներ եւ վիրավորել ինձ եւ իմ գործընկերներին։ Չի աշխատելու այդ ձևը։ Պաշտոնապես հայտարարում եմ։ Չի կարելի գնալ գրել վիրավորանք պարունակող, ծաղրանք պարունակող ստատուսներ, խոսքը Գևորգ Պետրոսյանի վերջին մտքի գոհարի մասին է, որը հերթական անգամ իր փայլատակումն է արել եւ վերջում ասել է, որ կա ազգային ժողովը ցրելու տարբեր ձևեր, եւ այդ ձևերից մեկը Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ Լուսավոր Հայաստան կուսակցության մանդատների ամբողջական վայր դնելն է։ Դե քուան շուրեմ։ 20 օր ժամանակ կա։ Դուք հաճախ ասում եք, որ ինչ որ մարդիկ ձայներ չեն, իդեպ Պետրոսյան Գևորգը 656 ձեն է հավաքել, Գագիկ Ծառուկյանի բարձր հովանու ներքո, կա 20 օր ժամանակ, որի ընթացքում հնարավորություն Պարագայում առաջարկում եմ մանդատները վայր դնել կամ դուրս գալ վերջնականապես այդ ոճից։ Հանգիստ թողեք ազգային ժողովը Պետրոսյան Գևորով, հանգիստ թողեք, բավական է, որովհետև մյուս բանի ժամանակ արձագանքները շարունակելու են լինել շատ եւ շատ ավելի խիստ։ Շնորհակալություն։